Esa lave Ես հարցազրույց չեմ դա իրեն պայմանավորվել է։ Չի լսի։ Կլսվի։ Այստեղ եմ ծնվել, ես այստեղ մեծացել, Աշուրը խմել սարնորակ։ Հազար ճանապարհ ես դու իմ թեմպացել, իմ լավ հարազատ, իմ քաղաք, քարից քարի դեմ շարել, քեզ հետ հասակեմ մարել։ Իմ Երևան, քո ամեն շենքի հետ, ես իմ կյանքն եմ գաբել, առավել։ Ամենադժվար բանը ընտրեցիս ապրես, որ ասում եմ տաղանդավոր են չեք հավատում։ Հերթական անգամ հնարավորություն ենք տալիս, որ մեր սիրահայ հայրենակիցները կարողանան իրենց ձեռքի աշխատանքները, իրենց արհեստը, արվեստը ներկայացնել, այսօր էլ արդեն մեր ուսանողությանը։ Իհարկե շարժումը միշտ կա, դեպի Լիբանան, դեպի Սիրիա գնում են, գալիս են, այլ երկրներ կա, որ նաև որոշ մաս տեղափոխվում են, դժվար է ասել, թե այս պահին 100% անոց տիվը, բայց որ մոտավորապես 16,000-ի կարգի է, դա ակնհայտ է, որովհետև 2000-ից ավելի աշակերտներն են, 500-ից ավելի ուսանողներն են, որոնք հաստատուն սովորում են Հայաստանում են կամ բիզնես աշխարհի ոլորտում, մենք մոտ 300 եւ ավելի կայացած բիզնես ունենք, որոնք նաեւ կեսից ավելինը հայոց պետությունից են վարկերը վերցրել, ամենա քիչ հարկատոկոսով, այսինքն դրույքատոկոսը 4% է, 5 տարի ժամանակով 15-ից 20,000 դոլար։ Երկրորդ անգամն է, բաց չի, բայց գուզենք, որ ավելի լավ լինի։ Մեզ համար մի քիչ կորզի պայմաններով, այդ դարբեր պայմաններով, եթե մեզ օգտակար դառնան, դեռ ավելի լավ կլինի։ Հասնապես ինչ դժվարություններ, ինչ խնդիրներ կան։ Այստեղի այդ դուրքերի բարակային, այդ բաները, որ եթե մի քիչ հեշտանա մեզ համար, ավելի լավ կլինի։ Այսինքն ինչ են այստեղ ավելի շատ նախընտրում, ինչ են գնում։ Մի քիչ ավելի նորությամա, եթե այսին նոր բաներ կփնտրեն, բայց Սիրիայից այդ բաները շատ չի գար։ Ամբողջը ձեռքով արված աշխատանք։ Ամենը ինչպես որ տեսնակ, ամենը մեր ցերքի աշխատանքն է։ Ունինք վիզնոցներ, մանգական, այսպես նորածինի վիզնոց եւ քլխարգը, երդասարտներու շարֆեր, հայկական դիզայնով բայսակներ կամ տրամաբանակ, այսպես։ Սա հայկական տոլման է այսքան բարակել։ Ասպարագը, այո, հայկական, մենք սարմագս ենք ասոր, ուրեմն ասի դոլմա է, ասի դոլմագս ենք ասոր, մենք, հալեպ, ասոր սարմագս ենք, որովհետև ասի թպի դերևով պատված է գպատվի, բայց ասի դոլման գլեցվի, սելով դոլմա գսենք, մեր կովը ասանք կպատենք և ուրիշ տեղ չգա։ Ինչու այդ կան բարա։ Եսպես սովորած ենք մեր դադիկներից։ Իսկ շատ են տարբերվում այստեղի մեր վարպետների գործերից։ Չի ասի այդ կան, բայց իրանք ավելի շնորքով են, ավելի նուրբ են անում ամեն ինչ, ավելի նուրբ, ավելի աշխատանքը շատ բարդ ու նուրբ աշխատանքները, ես հավանում եմ իրենց աշխատանքը։ Կոնկրետ ինչ եք մանգալում։ Դե կոնկրետ ինչ որից դուր կգա, որտեղ ես արտաթեղեն ունեմ, ունեցել եմ շատ այդ հին օրերին, այդ նեղ օրերին ծախել եմ, հիմա նորից ուզում եմ ունենալ։ Արտաթեղենը սիրահարում։ Չէ, ես այդքան չպճնամոլ չեմ։ Բաքի համար մասնավոր քաղցրեղեն գա եւ մասնավոր ջաշեր գա։ Ընդառաջ ես հիմա չգրծա պատրաստել Բաքի փաները, միանասպաներն են, ինչ որ ես հիմա պատրաստել եմ։ Այո։ Բայց ոնց որ արդեն զուտ հայկական բաներ եք պատրաստել։ Այո, զուտ հայկականը, այո։ Ասի փոլորը գճանչնան, մենք սիրմանավան Սիրիայի մեջ շորակ կսենք եւ արաբերենով ալսեմ անունը քլիչա, ասի հայտնի փամնե, որ փոլոր հայերը գպատրաստեն։ Եվ հին
200 տարվա պատմություն ունի աս շորակը։ Հաճախակ եք օգտվում ես համեմունքներից։ Այո, համեմունքներից հաճախակ եմ օգտվում։ Դարչինից նաման։ Արդեն մեծամասնությունը դեղացիները էստեղ իմ մոտ գոգտվին։ Շատ համեմունքներ կա, որ տուրերնին գուկա, շատ համեմունք կա, որ մի քիչ թունդ է, բայց արդեն սովորեր են։ Մոտավոր 1.5 տարի է, ես այս գործով արդեն սպավեմ։ Ելենք արդեն մատանի, շատ հաճելի է, անակնկալ է, որ մտանք եմ էլ համալսարանում այսպիսի իրադարձություն տեսանք։ Հիմնականում զարդեղեններ ու հետաքրություն առաջացնում։ Այո, բայց ասեղնագործածներն են շատ հետաքրքիր էին, նաև քաղցրավենիքները։ Փորձեցիք։ Ոչ, դեռ ոչ։